Բարի լույս աշխարհ, բարի լույս երկիր հայրենի, օրը թողլծվի բարություն բերող խոսքով մայրենի. Իմ ծննդյան 57-րդ տարեդարձն անցկացնելու ենք ճամփորդությամբ Երևանից Իջևան. Սևանն իր չքնաղ պատկերով, մարգարտյա հմայքով գայթակղել է յուրաքանչյուրիս. Որոշեցի ծննդյանը սորվա շամպայնը պայթեցնել նավի վրա։ Նավի վրա հնչում են իմ կատարած երգերի ձայնագրությունները։ Հետաքրքիր հնչողություն ունեն լճի վրա, նույնիսկ հուզիչ։ Տանգոն ոգևորել է բոլորիս։ Գացածը միշտ է հաջողվում հաղորդել ինձ շրջապատողներին և հետաքրքիր զգացումով համակել նրանց։ Ավանդական սուպրան բացեցինք մարգագետնի վրա։ Եղած սնունդը էլ ավելի համեղ է թվում բնության գրկում։ Արգելի Սուսաննա, ես ուզում եմ ձեզ շնորհավորեմ ձեր ծննդյան օրվա արդիվ, իմ հայրենի Իջևանում, այս գեղեցիկ չքնաղ բնության մեջ։ Ես ձեզ ցանկանամ երկար-երկար տարիների կյանք, լինեք առողջ, լինեք ստեղծագործող միշտ, և ձեր երգերը զարդարեն ոչ միայն մեր աշխարհը, Հայաստան աշխարհը, այլ նաև նրա սահմաններից դուրս, առանձնահատուկ իմ Իջևանը, որին նվիրված դուք երգեր ունեք, նվիրված, և դա շատ սիրուն է։ Ինքնարտահայտման բուրըն ցանկությունը ստիպում է բոլորիս երգել և պարել։ Իջևանյան բնությունը չքնաղ է և ոգևորիչ։ Մացի ժայռի վրա նկատվեց Քաջանդրանի գրությունը, որն հավանաբար լեռնագնացներն էին թաքցրել։ Շատ եմ խորհում, ինչպես կարելի է լքել այնպիսի դրախտային երկիր, ինչպիսին իմ Հայաստան աշխարհն է։ Հողազգացողությունը շատ կարևոր է, և գերադասում եմ հնարավորինս շատ փարվել իմ հայրենի հողին։ Իջևանյան գեղատեսի դրական լիցքերով լցված տարածքը ստիպում է հոգու թռիչքով մղվել դեպի իրեն։ Օրվա ընթացքում նկարահանվեց նաև ծննդյանս օրվան նվիրված երգի տեսահոլովակը, որի հեղինակը ես եմ։ Երեկոյան Մշակույթի պալատում կայացավ ծննդյանս օրվա ավանդական հերթական համերգը։
հուզվեցին նկատելով մշակույթի պալատի տնորեն Տիկին Օլյայի նախաձեռնությամբ ձևավորված տոնական բեմահարթակը։ Ես շնորհակալ եմ, որ դուք սիրում եք մեր քաղաքը, այսքան շատ։ Ես շնորհակալ եմ ձեր մեծ ներդրումի համար, որ ստացում եք հայ երկրի նկատմամբ։ Շնորհակալ եմ, եւ ես վստահ եմ, որ այսօրվա օրը մեր ներդրում եք ձեզ, եւ դուք գոնե մի փոքր բարձրացած ձեզ։ Ես ուզում եմ նաեւ այդ քաղաքի անունից ձեր ծննդյան օրակարգին ուղարկել իմ ծնողներ եւ ձեզ մտեր։ Իջևանով հոսող աղստև գետը, ցայտաղբյուրները, աշխուժ սրճարանները, բնակչության անմիջականությունը ապահովում են լավ զգալու պահեր։ Համերգից հետո խնջույքը անցկացրեցին հյուրընկալ ամուսիններ Խաժակի և Թամարայի գողտրիկ և շատ գեղեցիկ սրճարանում։ Մեզ միացան Տիկին Օլյան և իր ամուսինը Վալերին, լավագույն երաժիշտ Պրոնտիկը, Աշուխ Աստղանուշը, ինչպես նաև Էսպիրան։ Թողի մաղստեֆը դամ պայի և երգս նվիրեմ Սուսաննա Սաֆարյանին ծննդյան օրվա կապակցությամբ։ Էդ ուր ես գնում, Անուշս, սարերից եկած զարգուշս, բավոնց դիման Աստղանուշս, Էդ ուր ես գնում, Անուշս, Թամամ աշխարը պտուտ է գաց, չթողի հավաշնազանի։ Էսպիրան իմ ամենահարազատ մարդն է Իջևանում, որն իր վերաբերմունքով ստիպում է երբեք չմոռանալ Իջևանը։ Համհակնիս, քեզ արհակնիս, ուշինիս ում աշնազանի, են դու համախուտես դողը, ասում է բաշ, բաշ նազան։ Սիրում եմ, երբ ծննդյանը սորվա տորտը ես եմ բաժանում հյուրերին։ Քեզ կերտած շքեր բնության գրկում, օսեր իմ սիրտը ոնց է բավախում։ Քեզ կերտած շքեր հոգիս թրչում է ճախրելով Իջևանյան հյուրընկալ բնաշխարում։ Ոնց է բավախում։